Ու ռասել եմ։ Ահա, ասում եմ։ Հետ պահավիճի ու տենաս։ Հետ պահավիճի ու տենաս։ Հա, դուր է լուսը գործես։ Եսը։ Կայնի, թող ստիս նկարա։ Ահա, կշու։ Նկարա, նկարա։ Հրա կողա չանգրի է Հախուսստանի։ Не тогда ты кризис. Угу. Про. Не кара де. Не кара мы минге. Камера, я? А. Ты видим, что где? А мы тут глухи. Поло? Ну, вор де мал. Кураца вор де. Урок. Вот, вор. Я сидан капа. А шер пахтам бавор. Хм? Ինչ ուզում ես, ու՞մ ես արել զենանի։ Ուտա բաբը նայ։ Ես եզու է, հա։ Մասին բան այն է։ Ինչ մա։ Ես ձեն էլ կան։